Ազատ հայրենիք ՔՄԴ կուսակցությունների դաշինքը Արցախի ազգային ժողովի նախագահի պաշտոնում կառաջադրի Արտուր Թովմասյանի թեկնածությունը։ Արցախի նորընտիր նախագահը հրապարակել է նաև մի շարք նախարարների անուններ։ Բարձրացնել բանակում ծառայության կարգապահական մակարդակը կառավարությունում տեղի ունեցել պաշտպանական ոլորտում բարեփոխումներ իրականացնող միջգերատեսչական անձնախմբի անդրանիկ նիստը։ Հայաստանը փորձում է զարգանալ թվային միջավայրում, Իտալիայի հանրային հեռարձակող ընկերությունը ծավալուն հաղորդում է պատրաստել Հայաստանի մասին։ Կորոնավիրուսով հիվանդության 180 նոր դեպք, 70 առողջացած, 1 մահ, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի նոր տվյալները։ Համաճարակային պայմանները համատարած չեն պահպանվում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է պարետատան սահմանած կանոնները չպահպանելու խնդրին։ Արտակարգ դրությունը երկարաձգվելու է, սահմանափակումները մասնակիորեն վարչապետը շրջել է քաղաքում և հորդորել անցորդներին պահպանել պարետատան սահմանած կանոնները։ Կորոնավիրուսի տարածման դինամիկան աշխարհում նոր տվյալների ներկայացում օնլայն հարթակում։ Եթե Չինաստանը լիարժեք հաշվետվություն չներկայացնի, Թրամփը կունենա որոշում կայացնելու հնարավորություն։ Սենատում Չինաստանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու թույլտվության նախագիծ է շրջանառվում։ Քաղաքական լարվածությունը խորհրդարանում շարունակվում է։ Ազգային ժողովի միջանցքում Ալեն Սիմոնյանն ու Էդմոն Մարուքյանը փորձել են պարզել ճիշտն ու սխալը։ Երեկո դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Արցախի ազգային ժողովի նախագահի պաշտոնի համար Ազատ հայրենիք ՔՄԴ կուսակցությունների դաշինքում ընդգրկված քաղաքական ուժերի մասնակցությամբ հրավիրված արտահերթ նիստում փակ գաղտնի քվեարկությամբ առավելագույն ձայներ է ստացել Արտուր Թովմասյանը։ Այս մասին տեղեկացրել է Արցախի նորընտիր նախագահ Հարայիկ Հարությունյանը իր ֆեյսբուքյան էջում։ Նիստում նաև որոշվել է դաշինքի խորհրդարանական խմբակցության ղեկավար ընտրել Արտուր Հարությունյանին, քարտուղար Էլեոնորա Ավանեսյանին։ Ազատ հայրենիք ՔՄԴ կուսակցությունների դաշինքի նախընտրական ցուցակից Կարեն Դանիելյանը կնշանակվի նախագահի աշխատակազմի ղեկավար, Լուսինե Ղարախանյանը կրթության, գիտության և սպորտի հարցերով նախարար, իսկ Արամ Սարգսյանը քաղաքաշինության նախարար, հայտնել է Հարայիկ Հարությունյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել պաշտպանական ոլորտի բարեփոխումներ իրականացնող ներառյալ արատավոր երևույթների դեմ պայքարի աշխատանքները համակարգող միջգերատեսչական հանձնախմբի անդրանիկ նիստը։ Ընդհանուր առմամբ մենք 2019 թվականին բավականին լավ արդյունք ենք ունեցել բանակում արատավոր երևույթների կանխարգելման և կառավարման առումով 2019 թվականի ըստ էության զինված ուժերի ողջ պատմության համենայն դեպս վարվող վիճակագրության ժամանակահատվածի համար արձանագրվել են նվազագույն թվով զոհեր, բայց գիտեք, որ այս տարվա մեկնարկին մենք որոշակի բռնկում ունեցանք և ամեն դեպք իհարկե շատ մեծ հանրային արձագանք է ստանում և ոչ միայն հանրային արձագանք, դա առաջին հերթին մեծ արձագանք է ստանում պաշտպանության նախարարությունում, զինված ուժերի գլխավոր շտաբում, կառավարությունում և մենք խնդիր ունենք, որպեսզի այս իրավիճակները, ռիսկերը կառավարելու գործիքների արդյունավետությունը բարձրացնենք։ Եվ նաև վերջին շրջանի իրադարձությունները մեզ հանգեցրին այն մտքի, որ գուցե թե մենք այդ երևույթների պատճառահետևանքային կապերը ավելի խորը և համապարփակ դիտարկելու, ուսումնասիրելու և եզրակացությունների գալու անհրաժեշտություն ունենք և այս ընթացքում թեմայով զբաղվող բազմաթիվ գերատեսչություններ, ինստիտուտներ հանդես են եկել ամենատարբեր առաջարկներով և այդ առաջարկները դասակարգելու և դրանց վերաբերյալ որոշում կայացնելու անհրաժեշտություն է առաջացել, այնպես որ ես հույս ունեմ, որ մենք այս հանձնախմբի գործունեության արդյունքում կկարողանանք շատ արդյունավետ բարեփոխումների ծրագիր ունենալ և համոզված լինել, որ այդ բարեփոխումները բերելու են անհրաժեշտ արդյունքների։
Իտալիայի հանրային հեռարձակող ընկերությունը ծավալուն հաղորդում է պատրաստել Հայաստանի տեխնոլոգիական զարգացման հեռանկարների մասին, նշելով, որ դեպի ծով ելք չունեցող երկիրը, որի սահմանների մեծ մասը փակ է, փորձում է զարգանալ թվային միջավայրում։ Հայաստանում իտալացի լրագրողը հանդիպել եւ զրուցել է Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մի շարք ընկերությունների ղեկավարների հետ, այցելել է Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն։ Հայաստան այն փոքր երկրներից է, որոնք մեծ դժվարությունների հետ են բախվում եւ փորձում են առաջ անցնել տեխնոլոգիաների ոլորտում մեծ ներդրումների շնորհիվ, ինչպես վարվել են օրինակ Կորեան, Իսրայելը եւ Սինգապուրը, նշել է իր խոսքում լրագրողը։ Հրայր Թովմասյանը ընդդեմ Նիկոլ Փաշինյանի առաջին դատական նիստը հետաձգվել է հայցվոր կողմի դատարան չներկայանալու պատճառով։ Նիստը նախագահող դատավոր Գայանե Խաչատրյանը ընթերցել է հայցվոր կողմի միջնորդությունը, իսկ Նիկոլ Փաշինյանի ներկայացուցիչը նշել է, որ այն չի ուղարկվել պատասխանող կողմին եւ առաջարկել է դատավարական գործողություն իրականացնել առանց հայցվորի ներկայության։ Դատավորը սակայն կարևորել է երկու կողմերի ներկայությունը նիստին։ Հաշվի առնենք այն միջնորդությունը, ինչը որ ներկայացվել է, այսինքն միջնորդությունը ըստ էության վերաբերվում է դատական նիստի հետաձգմանը, այսինքն իրականացնում է իր իրավունքները, որոնք չեն ազդում գործի մասնակցող անձանց իրավունքների, պարտականությունների, շահերի, կարգավիճակի կամ դատավորության ընթացքի վրա։ Այստեղ ընդհանուր առմամբ կողմը տեղյակ է պահել դատարանին եւ միջնորդություն է ներկայացրել չներկանալու վերաբերյալ, իրականացնելով իր իրավունքը, բացառապես նաեւ նշելով առողջապահպանման նկատառումներից ելնելով առողջության եւ բոլորիս համար դա հարայտ փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունում հայտարարված է արտակարգ դրություն եւ ավելի շատ խրախուսվում է նաեւ մնալ տանը։ Նրանց ձեռք է տալու, որպեսզի անվերջ այս գործերը երկարացվի։ Եվ հարկերի դատարան, քանի որ օրենսգիրը ստեղ այն արգելակը մեզ չի թողում, այսինքն արգելհայտ է, որ մեր իրավունքներին սա վերաբերվում է, որտեղ եթե գործը հետաձգվում է, ըստ էության ողջամտության ժամկետները սկսում են խոսել։ Այսինքն մենք ինչ-որ մի նիստ ենք հետաձգում, որը առնվազն հարկերի չի։ Եվ երկրորդ հարկերի դատարան ակնհայտորեն միջնորդությունը չի ուղարկվել մեզ։ Դատարանը գտնում է, որ պետք է հետաձգել նիստը հնարավորություն տալ նաև կողմին ներկայացնել նաև օրենսդրությամբ օգտվելով իր դատավարական իրավունքներից, ինչի մասին նաև դուք եւ իր պարտականություններից։ Վարչական դատարանում այսօր սկսվելու հետաձգվել է Ռոբերտ Քոչարյանը ընդդեմ քրեակատարողական հիմնարկի գործով դատական առաջին նիստը։ Դատական այս գործով Քոչարյանի կողմը պահանջում է դադարեցնել նրան անազատության մեջ պահելը մինչև կորոնավիրուսով պայմանավորված համավարակի վտանգի ամբողջական վերացումը կամ առնվազն մինչև Հայաստանի բոլոր քաղաքացիների նկատմամբ կիրառված տեղաշարժի սահմանափակման դադարեցումը։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 180 նոր դեպք, ապաքինվել է եւս 70 մարդ, արձանագրվել է մահվան 1 դեպք, պացիենտը 65 տարեկան տղամարդ էր, չի ունեցել ուղեկցող քրոնիկական հիվանդություն։ Նախորդ օրը արձանագրվել է նաեւ մահվան 2 դեպք, երբ պացիենտները ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 21 է։ Այսպիսով մայիսի 13-ի ժամը 11-ի դրությամբ հաստատված դեպքերի թիվը 3718 է։ Փաստացի բուժվողները 2149 են։ Կորոնավիրուսից մինչ օրս մահացել է 48 մարդ, առողջացել է 1500-ը։ Վարչապետ Փաշինյանը այսօր ուղիղ եթերով խոսել է համաճարակային իրավիճակի մասին։ Վարչապետը ասել է, որ կորոնավիրուսի ճգնաժամը հանրային ուշադրությունից դուրս է մնում, ինչը նոր խնդիրների է հանգեցնում։ Արդեն մի քանի օր 100-ից ավելի դեպքեր են արձանագրվում, ինչը խոսում է այն մասին, որ անվտանգության կանոնները համատարած չեն պահպանվում։ Ըստ էության մենք հաշվի առնելով երկրում առկա տնտեսական եւ սոցիալական վիճակը, հաշվի առնելով նաեւ այն, որ կորոնավիրուսը դեռ երկար շարունակելու է ներկա մնալ մեր կյանքում, որոշեցինք գնալ փուլային որոշակի սահմանափակումների նվազման
եւ մենք այդ ճանապարհով գնում ենք, այս ընթացքում բացվել են ըստ էության տնտեսական գործունեության բոլոր ձևերը, նրանք որ չեն բացվել, մենք պատրաստվում ենք բացել, բայց հիշում եք, հույս ունեմ, որ մենք հայտարարել էինք, որ այս ամեն ինչ արդյունավետ կլինի, եթե մենք անցնենք կորոնավիրուսի դեմ պայքարի ապակենտրոն մարտավարության։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մեզնից յուրաքանչյուրը պետք է որոշակի կանոններ պահպանելու պատասխանատվություն ստանձնի, եւ ես իմ դիտարկումներով կարող եմ ասել, որ ես այսօր տեսնում եմ փողոցներում իրար բարևող, ձեռքով բարևող մարդկանց, կներեք արտահայտությանս իրար շատ մոտ չեմ ուզում ասել, իրար քիթը մտած զրուցող մարդկանց, եւ սա մեծ պրոբլեմ է եւ մենք այս տեմպերով կարող ենք շատ լուրջ ճգնաժամի առաջ կանգնել։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի, որ մեզնից յուրաքանչյուրը ունի հնարավորություն չվարակվելու եւ ուրիշներին չվարակելու, եթե պահպանի այն կանոնները, որոնց մասին մենք խոսել ենք։ Առաջինը պահպանել սոցիալական հեռավորություն, կամ եթե նույնիսկ իրար հետ մոտ տարածությունից շփվելու անհրաժեշտություն կա խոսելու, այդ առանց դիմակների չի կարելի ուղղակի իրար հետ խոսել, առավել եւս փոքր տարածությունից։ Երկրորդ կանոնը սա սոցիալական հեռավորության կամ սոցիալական անվտանգության պահպանությունն է։ Երկրորդ կանոնը չախտահարված ձեռքերով ուղղակի դեմքին չդիպչել։ Այսինքն, եթե վարակը տարածվում է, այդ թվում ամենատարածված թերևս ձևերից մեկն այն է, երբ որ վարակագիրը դիպչում է ինչ որ մի տարածքի, հետո մենք այդ նույն տարածքին ենք դիպչում, հետո մեր ձեռքը տանում ենք դեպի մեր դեմքը։ Ես ուզում եմ կրկին կոչ անել, որպեսզի մենք առանց առանց ախտահանված ձեռքերի մեր դեմքին չդիպչենք եւ ընդհանրապես առանձնահատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել հակահամաճարակային կանոնների պահպանմանը եւ աշխատանքի կազմակերպման ընթացքում եւ անհատական հիգիենայի կանոնների պահպանման ընթացքում։ Էլի կրկնում եմ, վերջին օրերին մենք 100-ից ավել կորոնավիրուսային դեպք ենք ունենում, մենք արդեն 48 մահ ունենք, եւ իհարկե մենք նաեւ բուժվածներ ունենք, եւ մեր մարտավարությունը հետեւյալն է, սիրելի հայրենակիցներ, քանի որ կորոնավիրուսը նվազագույնը մի տարի մեր կողքին է լինելու, մենք պետք է սովորենք ապրել զուգահեռ, բայց ապրել զուգահեռ չի նշանակում առանց կաշկանդվածության վարակվել, առանց կաշկանդվածության վարակել ուրիշներին եւ առանց կաշկանդվածության այսպիսի ճգնաժամ ստեղծել։ Եթե այս տեմպերով մենք գնանք, եւ նոր հիվանդությունների դեպքերը այս տեմպով ավելանան, մենք նորից ստիպված ենք լինելու գնալ սահմանափակումների, եւ սահմանափակումների նպատակը այն է լինելու, որ հանկարծ մենք չունենանք այնպիսի իրավիճակ, որ բուժօգնության կարիք ունեցող որևէ քաղաքացի մնա առանց բուժօգնության, այսպիսի վիճակը բացառելու համար։ Բայց մենք բոլորս անհատական պատասխանատվությամբ կարող ենք այս իրավիճակից խուսափել եւ ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ խստիվ հետեւել հակահամաճարակային կանոններին։ Հիմա նաեւ ես ուզում եմ ասել, որ այս ապրիլի 4-ից հետո այս սահմանափակումների նվազեցումը թույլ է տվել, որպեսզի մեր տնտեսությունը վերականգնման որոշակի միտումներ ցուցաբերի, ինչը նաեւ դրական ազդեցություն կունենա նաեւ սոցիալական վիճակի վրա։
Վարչապետը կեսօրին դուրս է եկել կառավարության շենքից, ոտքով շրջել է փողոցներով, զրուցել է անցորդների հետ եւ հորդորել է, որ դիմակներ դնեն, կրեն ձեռնոցներ, պահպանեն պարետատանցությունները։ Քաղաքացիների հարցինի պատասխան ասել է, որ արտակարգ դրությունը երկարաձգվելու է, բայց սահմանափակումները որոշակիորեն կկրճատվեն։ Պրոբլեմ կա, իհարկե քաղաքացիների հետ քննարկում ենք, մի մասը պահանջում է, որ միջոցները խստացվեն, օրինակ առանց դիմակի փողոց դուրս գալու համար տուգանքներ սահմանվեն եւ պահվեն, մյուս մասը ընդհակառակը պահանջում է, որ հասարակական տրանսպորտը անհապաղ բացվի եւ ընդհանրապես ոչ մի սահմանափակում չլինի։ Ես ասեմ, որ իհարկե այս հարցում բանաձևեր չկան, եթե դուք տեսնեք աշխարհի մյուս երկրներում ինչ է կատարվում, իհարկե բոլոր երկրներում էլ նույն խնդրեմը կա, որոշակի շփոթվածություն կա, թե որ միջոցառումն է, որ պետքա մինչև վերջ եւ անմնացորդ շարունակել, եւ դա բավականին բարդ թեմա է, որովհետեւ ինքը ունի սոցիալական բաղադրիչ, ինքը ունի տնտեսական բաղադրիչ, ինքը ունի քաղաքական բաղադրիչ եւ դա բավականին պրոբլեմատիկ է։ Մեզ համար ակնհայտ է, որ մենք ցավոք սրտի այս փուլում չենք կարող արտակարգ դրությունը վերացնենք, բայց սահմանափակումների ռեժիմի նկատմամբ մեր վերաբերմունքը որոշակիորեն պետքա փոխվի։ Մենք ոչ թե հիմա մեր ռազմավարությունը պետքա լինի ոչ թե որ մարդիկ տներում փակվեն, այլ մարդիկ իրանց առօրյա կյանքում պահեն համաճարակային կանոնները։ Եվ մենք պետք է փորձենք վարչական լծակներ օգտագործենք, որպեսզի մարդիկ հակահամաճարակային կանոնները պահեն, որպեսզի նաև տնտեսությունը աշխատի, որպեսզի նաև մարդիկ աշխատեն եւ ըստ էության սա այն տրենդն է, որով գնում ենք առաջ։ Ինչ կա Չարենցավան նորմալ է, թե շատ վարակ։ Դե պանիկա ոչ մի տեղ չկա, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ նորմալ է։ Լավ, եղբայր։ Արտակարգ դրությունը չշարունակելու տարբերակ չունենք մենք ուղղակի։ Բայց սահմանափակումների ռեժիմը ուրիշ կլինի, ավելի մեղմ կլինի, այլ պայմաններ խորհրդակցություն ենք ունեցել, թե ինչ պետք է անենք։ Պետք է, այո, խստացնենք միջոցները կորոնավիրուսի պայմաններում բնականon կյանքով ապրելու։ Եթե պարզվի, որ պետք է որ դիմակ կրելը փակ տարածքներում պարտադիր պետք է լինի, նաև պետք է պարտադիր լինի։ Մոտ 1 ժամ առաջ ուժեղ կարգտարություն է գրանցվել Արագածոտնի մարզի Օշական եւ հարակից այլ գյուղերում տարերքը վնասել է բանջարաբոստանային կուլտուրաները, պտղատու ծառերը, խաղողի վազերը։ Մեր թղթակիցը հայտնում է, որ ավելի շատ խաղողի վազերն են տուժել։ Տարածքի հակակարգտային կայանները գործի դրվել են, բայց առանձնապես օգուտ չեն տվել։ Այլ թեմաներից կխոսենք Շանթ Նյուզի եթերում։ Կորոնավիրուսի տարածման դինամիկան աշխարհում նոր տվյալների ներկայացում օնլայն հարթակում։ Եթե Չինաստանը լիարժեք հաշվետվություն չներկայացնի, Թրամփը կունենա որոշում կայացնելու հնարավորություն։ Սենատում Չինաստանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու թույլտվության նախագիծ է շրջանառվում։ Քաղաքական լարվածությունը խորհրդարանում շարունակվում է։ Ազգային ժողովի միջանցքում Ալեն Սիմոնյանն ու Էդմոն Մարուքյանը փորձել են պարզել ճիշտն ու սխալը։